Ճշմարտությունը ծնվում է կարծիկների բախումից։ Ցավոտ հարցերի շուրջ բանավեճեր, սոցհարթակում։ Ողջույն բոլորներին, ովքեր հենց նոր են միացել մեզ։ Հանրային ռադիոյի եթերում սոցհարթակ հաղորդաշարի հերթական թողարկումն է՝ Տաղավարում աշխատում եմ ես՝ Լիրա Ղալայանը։ Միացեք մեզ եւ տեղեկացեք սոցիալական ոլորտի հիմնախնդիրներին։ Նաեւ ձեր առաջարկություններով աջակցեք մեզ՝ վերանել այն մի քի խնդիրներ, որոնք դուրս է մնացել մեր տեսադաշտից։ Ռադիո լուսող բարեկամներ պետք է խոստովանեն, որ այսօր փոքրինչ շեղվելու ենք հաղորդման ֆորմատից։ Սոցիալական հարցեր բարձրացնելու փոխարեն այսօր առավել շատ ուզում եմ, եմ երախտիքի խոսքեր հնչեցնել՝ մի կառույցի նվիրյալների հասցեի, ովքեր 2020 թվականի սեպտեմբերի 27-ից առ այսօր անխոնջ ու նվիրումով տարում են իրենց սպարտականությունները։ Շտապեմ ներկայացնել իմ հյուրերին, Ներքին գործերի նախարարության հասարակայնության հետ կապերի եւ լարատվության ծառայության պետ Հունանթադեվոսյանն է իմ հյուրը եւ Արտակարքիրավիճակների պետական ծառայության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի ավակսպա հարություն Մկրճյանը։ Բարեձեզ հարգելի հյուրեր, իրող շնորհակալ ու երախտապարտ ենք ձեր ազգանվեր, հայանանվեր գործնեության համար մենք շտորակա այդքան գեղեցիկ մեզ ներկայացնելու համար Ա, հիրավի 2021 թվականին արտակար Կիրավիջակների պետական ծառայության ֆրկարարների համար հոկեբանական եւ ֆիզիկական բազ մաթիվ ջրվարություներով լի տարի էր քանզի պատերազմից առ այսօր դուք ադրբեջանի վերահսկողության տակ անցած արցախի տարածքներում շարունակում է կորոնոգական աշխատանքները եւ պետք է խոստովանել որ այդ փորձություններով ու դժվարություններով լի ճանը հնարավոր չէ լինի հաղթահարել եթե չլիներ ձեր համակարքի համախմբված եւ միասնական աշխատանքը իսկ հիմա ուզում եմ լսենք ձեզ ինչի արվել 2021 թվականին Կերատեշության կոգմից նախ լսենք կատարվածի մասին այնուհետեւ կանցնենք 2022 թվականի անելիքներին խնդրեմ Պاول Թադեոսյան Շատ լավ, եւս մեկ անգամ շնորհակալություն գեղեցիկ խոսքեր ասելու համար։ Իսկապես ցանկացած աշխատանք կարելի է հաջողել, եթե այնտեղ հիմքում անցա է ընկերասիրությունը, մեր դեպքում մի քիչ այլ էր 2020 թվականը, երբ որ սկսվեց պատերազմական գործողությունները, այդ համախմբացության artigo-ում կարողացանք ձեր կերել եւ ունենալ այն ստատուսը, որը եւ է եւ կա։ եւ 2021 թվականն էլ բազմաթիվ փորձություններ եւ դժվարություններ հաղթահարելու տարի էր։ Պաստորեն առաջին տարիներ պատերազմից հետո ասել է թե կուղղելու, ձգվելու եւ ապագային ապագայի հանդեպ այսպես հավատով լծվելու տարիեր նաեւ եւ այս ամենը մենք ոչ թե ջրջռան բարերով ապացուցեցինք, այլ անխոնջ աշխատանքով ինչպես եւ նշեցիք։ Խնդրեմ, բարոմակը։ Ես կարող եմ նշել, որ ֆերկար ծառայության համար արտակարգ իրավիճակների պետական ծառայության համար 2021 թվականով այսպես ասած պատերազմը դեռևս չէ ավարտվել եւ շարունակվում է ամբողջ տարվա ընթացքում ի՞նչ հարումով որ պատերազմի հետ կերևերացնելու եւ կանխարգելելու աշխատանքներն իրականացվել մասսամբ հիմնականում կարելի է նշել որ աշխատանքները իրականացվել են չփայթած ձինամթերքի հայտնաբերման դրանց վնասազերծման այդ առումով քաղաքացիների անվտանգության ապահովելու բնականոն կյանքի վերադառնալու ը բرقար որոնողական աշխատանքների մասով եւ այս առումով ահագին աշխատանք է կատարվել որին կարող ենք նաեւ անդրադառնալ թվային տվյալներով ոnthացքում հհ հանդրե ըը ուրեմն ինչպես եւ նշվեց սակրավորների աշխատանքը 2020 թվականի սեպտեմբերի 27-ից առ այսօր է շարունակվել եւ քանի որ այս ընթացքում մենք նոր տարին եւ սուբտունը նշեցինք հայաստան օրերեր տոնական այսպես ճակերտավոր տոնական օրերին էլ բոլոր ստորաբաժանումները ուժեղացված ռեժիմով 24 ժամյա ծառայություն են իրականացրել եւ տոնական օրերին էլ կատարել են իրենց պարտականությունը ինչու ենք հառանգացում սակրավորներին որովհետեի երբ պատերազմը ավարտվեց այ� դարհանդված բնակիշի երե վերադառնում էին վտանգկար որովհետեւ ցանկացած հետպատերազմյան երկրում շատ են եղել դժբախտ ելքո պատահարները, չփայթած են զինամթերքի հետ կապված, բայց Արցախում բարեբախտաբար որևէ դեպք այդպիսին այդ չունենք, միայն մեկ դեպք դրանցվել է մարտակերտում 2021 թվականին եւ ամեն դեպքում ահվան ելք ունենք վիրավորում, բեկորային վիրավորումներ է վիրավորումեր ստացել քաղաքացին, իսկ յս մյուս բոլոր դեպքերում սկսած բնակավայրերի izbanuk chanaparnerits gyugatntesakan nshanakutyan dashtavairerits ambogh darvar antatskum ait ashxatank katarvel e ambogh darvar antatskum aragartzagankman hatuk storabazhman operativ khumb e inchpes nayev zevavorvats gortsenger karusneri het miasin voron ogakan ashxatankner tshtamu verahskogutyan takantsats taratskum yev nayev kuzen kharasnatsnel hershechphrkaraktnere vor inchpes paterazmi aynpesel het paterazmakan shrchanum Եմ մասնավորապես Հրդեհավտանգ շրջանում ամառային այդ սեզոնին բոլոր կանչին արձագանքել են եւ դարձյալ բարեբախտաբար Մահվանգելկով դեպքեր ճունենք այսառումով։ Տեսեք, պատերազմներից հետո միշտ այս հանցագործությունների անհավանական աճ է գրանցվում, ինչպես նաեւ իրավիճակը Արցախում այդ mm -hmm. առնչությամբ։ Զավոստիկանության ու մասով ուրեմն հանրապետությամբ բոլոր շրջաններում եւ նաեւ այլ քաղաք Ստեփանակերտուն բոլոր համцаտեսակների մասով գրանցվել է աճ բայց հիմնականում այդ հանցագործությունները տեղի են ունեցել 2020 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, որից հետո ոստիկանության դարձյալ համապատասխան բոլոր ստորաբաժանումները անցել են ծառայության, բացայտելու հանցագործներին կախելու վտանգը եւ ուրեմն բացահայտված դեպքեր ունենք, բայց անբացահայտել իհարկե կան դեռևս դեպքեր, որոնց ուղղությամբ աշխատանքները շարունակվել են 21 թվականին եւ կշարունակվեն 2022 <tüva> կոտվականից կընդհանուր առմամբ 2021, 2021 թվականին այդքան էլ շատ չի եղել ուրեմն հանցագործությունները ու բացի այդ մնացության հետ տալվում են պրոֆիլակտիկ աշխատանքներ, դա եւս իր արդյունքն է տվել եւ այս առումով եւս կարող ենք նշել որ միայն եթե պատերազմական գործողությունների ընթացքում կատարված հանցագործությունները չլինեին 2021-ը դարձյալ հանցագործությունների առումով թեթև տարի կլինի։ Բայց կարծես թե դրամաշορցության դեպքերը այդ գողության դեպքեր այն ամենայնիվ կային, չէ՞։ Կային ա, եւ անձնական ունեցվածքի գողության եւ խարդախության դեպքեր եւ անձնական ունեցվածքի գո... մի խոսքով բոլոր հանցատեսակներում է իսկապես աճ եղել նախորդ տարիների համեմատ, բայց հիմնականում խարդախության մասին պիտի խոսեմ, պատերազմից հետո, քանի որ ունենք տեղահանված հայրենակիցներ, նրանց սոցիալական աջակցություն դրամադրվում եւ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների Կառավարությունների կողմից uh կա մի խումբ կամ գուցե անհատ ովքեր համակարգչային տեխնիկայի օգնությամբ կարողանում էին գտնել այդ մարդուն տվյալ մարդկանց եւ նրանցից շորթել գումարներ կամ զինվորին էին ծիրախավորում ասում էին որ զինծառայող ունենք այդտեղ եւ պետք է նրա օնլայն դրամապանակին որոշակի գումար փոխանցեք ամենամեծ գումարը որ փոխանցվել են դա գերազանցել է 800000-ը կամած կամ 150 120 h30 100 հազար այսպես դրամը ուրեմն փոխանցել են այդ մարտիկ եւ արդյունքում բարձվել է որ այդ մարտու գույություն չունի չկա հետո են հասկացել որ դա հանցագործություն է դա տեղի ունեցավ 2021 թվականի փետրվարին եւ դրանից հետո ամբողջ ճարบาล ընդհացում կար դրա համար ոստիկանությունը համապատասխան հայտարություններով հանդես եկավ SMS հաղորդագրություններ ուղարկեց մի քիչ մեղմացավ ը ու դը մնքանակը ա կանակը, չկար բայց վերջերս էլ էլի այդտեսի դեպք էլի եղա որովհետեւ մեր բնակիչները դեռ հավատում են այսինքն հանցագործները այնպես էին համոզում որ մենք ծանոթ ենք եւ այդ գումարը պետք է կամ on-line առrevdur կոչվածը օնլայն առևտրովային զբաղում գումարը փոխանցում են հետո այդ գայքը ջնջվում է կամ այդ օկտատերը չկա իլևս այդպես գույքային եւ նյութական վնաս ցեին հասցնում Արցախի հանրապետության բնակչությանը ի դեպ ուզում եմ նորից անդրադառնանք որոնողական աշխատանքներին ինչպես է ստացվում որ դեռինչ այսօր այսինքն արդեն 1 տարի հետո կրկին կարողանում են բրկարական աշխատանքների artigo-ում այ տարհանել մալմիներ։ Տեսեք, ունենք պայմանավորվածություն ա, հենց ապերազմի զինադաթարի առաջին օրը երբ սկսվեց Զինադատալի Ձեթոի պսկված որոնողական աշխատանքները դա նոեմբերի 13-ին 2020 թվականի պայմանավորվածություն կար, որ Արցախի տարածքում առած ադրբեջանացի զինծառայողների դիերը եւ ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի, արցախի տարածներից հայ զինծառայողների եւ քաղաքացիական անձանց աճունները պետք է փոխանակվեր։ Այդ պայմանավորվածությունը գոնե մեր դեպքում որոշակիորեն պահպանվել է չնայած բազմաթիվ դժվարություններին, ареստական խոչընդոտներին, որ ստեղծում չնամի պետությունը բայց աշխատանքները շարունակում է որովհետև արտակալ քիրավիճակների պետական ծառայության համար դա գերնպատակ է որ օր առաջ գտնենք, վերադացնենք եւ դրանով որոշակյալեն պատրաստենք սпасումները, ծնողների, հարազատների եկավ մի պահ, երբ ռոս հաղաղապահները միあい միջնորդում էին, այսինքն արտակարգ իրավիճակների ծառայությունը, որը պետք է ունենար միայն горձո մասնակցություն, միայն պետք է մտներ տարածք եւ փնտրեր գտներ, մենք այդ մասնակցությունից դարձանք նաե՝ բանակցող, դա չկար ծրագրում, այդպես ստացվեց։ Հիմա արդեն կոնկրետ ը ներքին գործերի նախարարը գարեն Սարգսյանը եւ արտաքար հարաբերակցակների ծառայության տնօրեն գնդապետ Մեխակարզումանյանը անմիջական բանակցություններն են եւ անմիջապես այդ աշխատանքները համակարգողը շաց շուտով նորից կարծում եմ կվերսկսվի այդ աշխատանքները, քանի որ բանակցություններ տալվում են այսօրэл այդ աշխատանքը տալվել է շուշիի մուտքում ենք միջբանակցում եւ կարծում եմ շուտով նորից գոնե մենք սա համարում ենք լավ նորություն Արարատի քրչյան, նախ ինչքանով է անվտանգ, նման աշխատանքն իրականացնել, երբ որ մենք գիտենք, որ գործ ունենք նույնիսկ ճշնամի չի կարելի ասել, ոխերիմ ճշնամու հետ։ Գործ ունենք չմարդկանց հետ, ովքեր ամեն պահի պատրաստ են ամեն ինչի։ Այս գործը ընդհանրացենս առաջին սկսման պահից սկսած կարելի ասել միջնորդավորված է եղել, այսինքն քան եվրոսական խաղապահ հոնց ընդ ընտի մասնակցությամբ եւ կարմիր խաչի միջազգային կոմիտեի ամիջական մասնակցությամբ եւ միջնորդությամբ այսինքն սա այդ գործոնը կարելի ասել հանում եմ այդտեղից որովհետեւ նման խոչընդոտներ չեն առաջանում սակայն բազմաթիվ դժվարություններ կան հենց որոնոմների արձանքում նույնք չփայթած են դինամաթերքի արգայության այսինքն տարբեր տեսակի Մի նաների ակաների տեղադրման, այսինքն, այս գործընթացն էլ համապատասխան մարմինների կողմից վերահսկողությունը սահմանվել է եւ տարածքները առաջին հերթին զնվում են որ համապատասխան խմբերը իրականացնում են իրենց աշխատանքը։ Այսքան կարող եմ ավելացնել։ Իտիեբ ռուս խաղապահների mass-ով ինչ որտեղ կարծես թե արդեն կասկածելի է տվում ինչպես են ռուս խաղապահներն այդ ամենը միջնորդում երբ որ ամեն օր ամեն պահի դեռ Երեք արդեն ականատեսը եղանք թե ինչպես կարող են ճանապարհին նույն ռուս խաղապահի ներկայությամբ ավտոմեքենաներ վնասել նորից մեր Մարտունիում, Ճարտարում եւ այլտեղեր։ Ճիշտ է, Նախճեվանիքում այդպեսի աշխատանքներ իրականացնել։ Ռուս խաղաղապահների հետ մեր համագործակցությունը միայն կայանում է հենց Վորոնովական աշխատանքներում ու բացի այդ նաև կա այլ ոլորտների համագործակցություն, բայց անվտանգության առումով սա մեր դերույթը չէ եւ չենք կարող այդ հարցին պատասխանել։ Ուզում եմ անպայման խոսենք նաեւ Ամանորի գիշերվա հրաավարության մասին, ինչը միանշանակ չի ընդունվել շատերի կողմից հատկապես զոհվածների հարազատների։ Ինչ է կարծում դա համակարգի կողմից փոքրիկ բաց թողում է, թե դուք եւս համաձայն եք այն մտքի հետ, որ կենքը շարունակվում է եւ դա այդքան կարեւոր է կենքի շարունակության համար, նման հրաավարությունների, նման հրախճանքներ եւ այլն։ Տեսեք, եթե Արտակարգ իրավիճակների ծառայությունը հայտարարություն տվեց, որ ամեն տարի նախորդ տարիներին համանի դեպքս եղել են այսպիսի դեպքեր, երբ որ հravarrutunic հետո հրդեհը բռնկվել, բնակավայրերուն կամ խոտի դե զեր գյուղական բնակավայրերուն բնակարան է այրվել, կամ այդ փոքր բայթուցիկները դա առողջությանը վնասում է մարդկան ձերքի մեջ է պայթում երեխաների կամ մեծահասակների համար գողնի։ Ի դեպք եղավ նաև, չէ՞։ Այո։ Այս տարի էլ, այո, բաց սովոր չդեպք եղավ, բայց կոնկրետ հարավառությունների մասով, որ ինչու չի վերահսկվել, որը թե մենք կարծում էինք, թե մարտիկ չենան դա։ Եթե անկեղծ այդպես մենք մտածեցինք, որ դեր վեր կդարմեն եւ կարծում ենք, որ չի լինելու, բայց մարտիկ կան, ովքեր ասում են, երեխաների համար ենք արել, որպեսի օրը տոն դարձնենք եւ մի քիչ արորիայից դարբեր վող լինեն տոնական օրերը դեպքեր, որովհետեւս այդպեսին չգրանցվեցին, բայց հաճելի չէր ոչ միայն զովացների ընտանիքների համար, այլև մեզ համար որպես պարզապես Արցախի հնդրապետության քաղաքացիներ։ Համամաքրջան։ Ես ճիշտ ասած կավելացնեմ, որ կոնկրետ այս առումով համապատասխան որոշումներ եմ բացակայում, այսինքն արգելելու որոշումներ եմ բացակայում եւ մեր ծիրույթից դուրս է, այսինքն եթե վաճառվում է, եթե քաղաքացին կարողանում է այն գնել, նա նաև կարողանում է հագիստ օգտագործել, ասենք ոչ մեկ չի կարողանում արգելել։ Սա հիմնականում քաղաքացիների, այսպես ասած, նոր ինչպես ունան դադարության նշած, նրանց ղխջիներ թողնել այս առումով։ Իրավագիտական խնդիր ունենք այստեղ։ Իհարկե մենքան հաբար ոչ ոք չի կարող արգելել մարդուն ուրախանալ նույն տոնացառը դնել իր եր երեխային ուրախացնել բայց մեկ այլ հարց է երբ զոհվածի պատուհանի տակ զոհվածի ականջին ոչ հաճո նման ձայներով անհանգստացնում են նրա անձեռնմխելի խանարդը։ Բնականաբար նույն այդ մարտիկը պատճառաբանում են, որ կյանքը շարունակվում է եւ 94 թվականի պատերազմից հետո հարսանիքներ եղան, նույնը հիմա եղավ, ինչու հենց դա, բայց չէ որ նա է պետք է հաշվի առնենք, որ մեն 94-ից հետո գոնե ուրախանալու առիթ ունենք հաղթանակի տարիեր, իսկ ինչ որ չես կարող ասել այսօրվա համար։ Ինչևէ իրօք համաձայն են որ պետք է ողնել ժողովրդի խղճին եւ դաստիպելով չէ մարդ պարզապես պետք է ինքը գիտակցի իր արարքի հետևանքները։ Ուզում եմ անպայման անդրադառնանք 2022 թվականի անելիքներին։ Խնդրեմ, պարոն Թադեւոսյան անելիքները շատ են ինչպես 2021 2021-ը տարբեր վեց նրանով որ պատերազմից հետո իրավիճակներ նաե պահիտելադրանքով էինք աշխատանք կազմակերպում բայց արդեն իսկ որոշված է որ 2022-ի մի կողմ մենք դնելու պատերազմը հետ պատերազմյան իրավիճակը եւ արդեն հիմնականորեն պես կայացած կառույց այդպես շարունակելու ենք մեր աշխատանքը օգնել բնակչությանը միջդակնել քաղաքացու կողքին ծավոստիկանության մասով՝ միուս արտակարքիրի վիճակների եւ նոր կադրերի վրա պետք է ուշադրություն դարձնենք առանձնապես եւ համագարկը պետք է հարմացնել ծերնդափողությունը միջտել կարևոր երևույթ է եղել մեզանուն ու նաեւ հաջելի երևույթ է եղել եւ պետք է նոր եւ որակյալ կադրեր ունենանք բարեփոխումների մի ամբողջ փաթեթ կա արդեն դա ներքին գործերի նախարարի անմիջական ուշադրության առանցքում է բարեփոխել բոլոր շրջանային բաժինները եւ արտակարգ իրավիճակների ծառայության եւ ոստիկանության ստեղծել մաքսիմալ լավ պայմաններ որպեսզի ծառայողները այնտեղ կազմակերպեն այդ աշխատանքը ինչպես 21 թվականին 2022-ին լուժացված ծառայությունը կշարունակվի հանրապետության ամբողջ տարածքում նյութատեխնիկական բազայի մեծ ուշադրություն դարձվելու պետք է <th>հարմացվի տեխնիկան, իհարկե, պատերազմի ժամանակ ծիրախավորվել էր եւ ոստիկանության եւ արտակարգ իրավիճակների ծառայության բազմաթիվ մեքենաներ շարքից դուրս են եկել եւ 2022-ին այդ բարգա նորից պետք է համալրվի նոր մեքենաներով, նոր տեխնիկական միջոցներով եւ առհասարակ նաեւ գապի միջոցներով եւ, և կարծում եմ, որ այդ բਾਰੇ փոխումները միայն դրականը կբերեն ծառայության համար։ Պարոն Ակրճա։ ը Կարող եմ նշել, որ այս տարին նույնպես, այսինքն ինչը քննդիր դրված էր 2021 թվականին մեր արչի, մեր ծառայության արչի, նույնը շարունակվելու է 2022-ին։ Խնդիրը մեկն է՝ առավել անվտանգ դարձնել Արցախը, զերծཔայլ անվտանգ արտակարգ դեպքերի ու պատահարներից եւ դրան ուղղված համապատասխան աշխատանքներ իրականացնել, թե մասնագիտական պատրաստության աշնակազմի թե իրականացվող աշխատանքերում բարեփոխումների առումով։ Այսինքն այս առումով համապատասխան հանձնարարականներն ու որոշումներն արդեն առկա են եւ սկսված է աշխատանքը այսուհետ եւս Արցախն առավել անվտանգ պահելու համար։ ինչ, ինչ ահազանգեր են լինում։ Մտնարապես ավելի շատ ի՞նչ տիպի ահազանգեր էք ստանում։ Ա Ահազանգերի առումով կարող եմ նշել, որ տոնական օրերին հունվարի 1-ից 10-ը կարող եմ նշել հրդեհի դեպքերն են հիմնականում արձանագրվում, ասնավորապես ճոր խոտածածացներով, աղբանոցներում, ծածկոցներում այսինքն կ이사 կարգույցի խորշինություններում որտեղ չկան համապատասխան Ա, անվտանգության պայմանները նման դեպքերն արձանագրվում ճանապարհ տրանսպորտային դեպքերն են արձանագրվում որոնց եւս ֆրկար ճարայություն առակարգացանկում է համապատասխան օկտոսնա ծուսաբերո մնակցությանն տոժացներին դեպքերն արձանագրվում նաեւ կենցաղային առումով այսպես ասած դուրը փակվում ֆրկանան են բացվում Բայց լักնատն ապակվում հիվանդի տեղափոխման խնդիր է առորիայում հաջախակի արձանագրվում, այսինքն օգնությունը պետք տեղափոխելու հիվանդանոց հասցնելու նոմանատիպ դեպքեր հիմնականում տեխնիկական ու կենցաղային բնույթի հաջախակի են արձանագրվում։ Ահա ամառային շրջանում օրինակ հրդեհներն են լինում շատ բաց տարածքում, չոր խոտածած տարածներում, զմերային շրջանում, երբ որ հրդեհ լինում է, հրդեհի կանչ լինում է, դա հիմնականում լինում է բնակարաններում, ցavոք սրտի, ո, որ մարդիկ չեն հետևում անվտանգությանը, ո, բայց նաև թունավորման դեպքերը, շիмол գազի թունավորման դեպքերը որոշ շատ անհանգստացնող է տիվը, տոնական օրերին այդ 10 օրվա ընթացքում գրանցվել է 6 դեպք, բարեբախտաբար մահվան ելքով դեպք չի արձանագրվել, բայց տանر վիճակում մարդիկ մարդկանց հաստրել են բուժհաստատություններ։ Իմ ցանկությունն է, որ 2022 թվականին ոչ ոք երբ հերկարար ծառայողի եւ ոստիկանի աշխատանքի գալի չունենա նայ ձեր խոսքը կը խնդրեի որպես որ ճապան կարող եմ նշել որ այս առումով արցախի քաղաքացիներ ընդհանրապես մեր քաղաքացիները կարող են անհոգ լինել այսինքն այն ինչ կազմակերպվում եւ արվում է արվում է զուտ նրանց օգտին նրանց անվտանգությունը ապահովելու համար եւ այս առումով եւս 2022 թվականը փորձելու ենք պատվով հաղթարել հանգստյան օրերին Արցախյան դրապետության տարածքում նախորդարիների համամատ բავականին հանգիստ է անցել հունվարի 1-ին եւ 2-ին դեպքեր որպես այդպեսին չեն եղել, եղել են ճանապարհատրանսպորտային պատահար երկու հատ նյութական վնասով հունվարի 2-ին մեկ դեպք է արձանագրվել Ստեփանակերտ, Շուշի, Բերձոր, Երևան այդ միջպետական ճանապարհի հատվածում Ադրբեջանցիները Շուշայի հատվածից քարեր են գլորել եւ վնասել Վանաձոր քաղաքի բնակչի մեքենան, իդեպ դա բուր են քնարկման թեմա դարձավ համացանցում, քաղաքացին հունվարի 10-ին դիմել Արցախի հանրապետության ոստիկանությանը, ամբողջ 10 օրվա ընթացքում 22 ճանապարհատրանսպորտային պատահարի տեղի ունեցել, որից 3-ը վրայերթ, 1-ը մեկ քաղաքացի գտնում է ծանր վիճակում այս բահին բուժհաստատությունում բujում է տանում, իսկ մյուս 2-ը դեպքում իրավիճակը կայուն է առողջական։ Գրանցվել է ա, նաև խարդախության երկու դեպք, անձնակազմի սպասակի գողության մեկ դեպք, գույքի դիտավորության ոչնչացման, ալկոհոլիազեստության տակ հարկի քաղաքացի մեկ դեպքի արձանագրվել։ Այդպես օժեղացված ծառայությունը որոշակի օրենք նպաստել է որբեզի գայուն հասարակական կարգը եւ կանոնը պահպանող հանրապետության տարածքում եւ լուրջ հանցագործության դեպքերoverlinebxtabar չեն գրանցվել։ Ինչ է կարծում դեպքը Վանաձորցու հետ կապված հայաստանյան համարանիշներով էր դա իր պատճառը թե պարզապես պատահականություններ։ Հայկական մեխենա, որը դա ի ճանապարով երթևեկում են միայն հայերը, որովհետեւ այդ հատվածից որտեղից գլորել են քարերը, չի Երևում, ի՞նչ է թե պետհամարանիչները, թե Արցախի, թե Հայաստանի, այո։ Այս ողջ մ обороտակարգ իرافիճակների պետական ծառայության համար եւ ոստոնական օրերը հանդիստ էին հիմնականում, այսինքն արտակարգ պատահարները բավականին քիչ էին համեմատած նախորդ տարիների հետ։ 5 դեի դեպքի գրանցվել առանց առի մեկից 10-նկա ժամանակահատվածում որից 3 աղբանոցներում 1-ը 4 խոտածած տարածքում յուսնալ շոշ համայնքում հրդեբեռնկվել ծածկոցում բրկանները ժամանակին արձագանքել են բոլոր կանչերին ժամանակին հաջողվել են առել կրակը եւ արտակարգ դեպքերից ձերծ մնալ, այսինքն վնասից ձերծ մնալ, ուժասներ չկան Առաջնոց մաթերքի հայտնաբերման երկու դեպքի գրանցվેલ տոնական օրերին չփայթած զինամաթերքի սանուի պես ժամանակին կարողացել են դեղափոխել ամդ անվտանգ վայր եւ, և վնասազերծել դրանք։ Կենցաղային բնութկի քանի եւս կանչեր են գրանցվել, որոնք սակայն, այսպես ասած, կարելի է նաեւ չթվարկել սրանք, որովհետեւ հիմնականում լուրջ բնույթ չնունացել։ Հաճախ ժամանակին հարթվել են ճանապարհատրանսպորտային նշված դեպքերին նույնպես փակարաները ժամանակին արձագանքել են, այսինքն օкնոցوں ցածերել քաղաքացիներին շտապ օգնության հետ համատեղ, այսպես ասած։ Ու այս առումով նորից նշեմ, որ հանդիստացել տոնական օրերը շարունակում են 24 ժամյա ռեժիմով աշխացված ծառայությունը։ Այսքան թեփքը, որ գրանցվել է, դա եղել է հունվարի 7-ին, երբ հունվարի 6-ին Ոստիկանության եւ Արտակարգ իրավիճակների ծառայության ահազանգման կենտրոներում հերթապահ մասում ստացվել է հաղորդում, որ աստղաշեն գյուղի բնակչուհին դնից դուրս է եկել հունվարի 5-ին եւ չի վերադարձել նրա մասին տեղեկություն չունեն դետարեցկիներ։ Բավականին ոստիկանների ֆրկարարները, ինչպես նաեւ Ազգային անվտանգության ծառայության ծառայողները փնտրողական աշխատանքներ են նախաձեռնել եւ իրականացնել որոնողական աշխատանք, հունվարի 7-ին գտել են 91-ամյակնոց դիակը եւ տեղափոխել արդեն դատաբժշկական արտակին ծնությամբ բռնության հետ կեր չեն եղել, ամենայն հավանականությամբ առողջական խնդիրներ ունեցել եւ դուրս եկել տնից ու այդպես ծրտահարվել։ Ա parlanta դեوسیան այդքան տղաներ այդքան այդ աշխատանք են կատարում, աշխատավարձերի բարձրացում, ապարքեվատրումներ, գոնե նախատեսվում է կամ նախատեսվել է, թե ոչ։ Աշխատավարձերը, երիտե համենակնարկվողն են։ Ցանկացած բրկարար ծառայողի երբոր հարցնեք, իրենք չեն պատասխանի, որովհետև իրենք նվիրված աշխատում են և դրա մասին չեն խոսում, չեն բարձրացնում։ Իհարկե յուրաքանչյուրի մտահոգում է, բայց ça ինց առայությունն է որ այդպես են դասյարակվել մարտիկ։ Ի տարբերություն մյուս ուժային կառույցների, այնտեղ շատ քիչ են վճարում, բայց բարեբախտաբար 2022 թվականին լավ նորություն կա եւ նախատեսում են այդ աշխատավարձերի բարձրացում, բացի այդ այն խմբերը օպերատիվ խմբերը դա որոնողական աշխատանքների իրականացնողներն են ու նաև ծառայության այն նվիրյալներ ովքեր անընդհատ աշխատում են նրանց համար ներքին գործերի նախարարի ծառայության տնօրենի նախաձեռնությամբ նաև ուրեմն ստանում են տոնական օրերին ստանում են նաև ապահով վճարներ եւ դա ընդունվում միանշանակե ընդունվում իդեպ ասեմ որ բրկարների աշխատավարձի մասին ոչ մի մտահոգ են մտահոգ ենք մենք այլև քաղաքացիները որովհետեւ հաջախ երբ որ նյութերը հապարակում սոցիալական ցանցերում Քարակիցն էլի կողմից բորն արձագանք կա։ ի, Իսկ ինչքան է բարձրություն ֆերկարները խնդրում են բարձրացնել աշխատավարձերը, եւ այս առումով լավ նորություն իսկապես կա եւ առաջիկամսվան, երբ որ արդեն ստանանք հունվարին, արդեն բավականին բարձր լինելու այդ շեմը, քան հիմա է նիշը։ Նույն զարմանալու է, որ ինչու ֆերկարների աշխատավարձը հավասարազոր չէ զինվորականներին, որովհետեւ թե՛ պետերազմի ինտասկում, թե առ այսօր նրանց կատարած աշխատանքը իրոք ան գնահատելի է։ ըհը ես կարծում եմ, որ Արցախում ուժայինները գոնե պետք, պետք է, բացի առաջնագիծ բահողներից իհարկե, պետք է համաչափ ստանան աշխատավարձը, ça թերևս իմ կարծիքն է։ իսկ նրանք ովքեր առաջին գծում, իհարկե, ու ու գիշեր հերթապահում են, ավտանգ պահելով երկրի առաջնագիծը, առաջնագիծ դարձած Արցախում պետք է նրանց աշխատավարձը մի քիչ ավելի բարձր լինի։ 2022 թվականը ոչ միայն առանձնանում է աշխատավարձերի բարձրացմամբ, այլև ինչպես եւ նշեց Պարո Մկրչյանը, կշարունակվի 2021-ի աշխատանք, այսինքն 2021-ին է որոշակի աշխատանք կատարվեց, դարվե, ուրեմն գիտելիքների բարձրացման ուղղությամբ եւ դասընթացների վերապատրաստումները, քնությունները այդպես կշարունակվեն նաեւ 2022 թվականին ավելի նոր մոդելով, ավելի նոր ձևաչափով Եվ այդպես մենք կնպաստենք ավելի ուշեղ, ավելի կայացած ինստիտուտ ունենալու առումով։ Եվ ոստիկանությունում եփեր կարաշ։ Այդտեղ ցանկացողներ կան համալրելու ձեր շարքերը։ Սերտափոխության մասին արդեն խոսվեց։ Ցանկացողներ ունեք։ Ցանկացողները շատ են հatkar պես պատերազմից հետո մի հետաքրքիր միտուն կար, երբ որ անգամ երևի պատերազմի ընթացքում այդ գործողությունները տեսել են եւ սիրահարվել այդպես Տեղավոր, այո, տեղավորվել են ծառայությունում, քանի որ շատ են ցինում տեղավորվել են ավելի թե թեև այսպես ստորաբաժանումում, իսկ հիմնականում տղաներ են համալրված։ Ոստիկանությունում այս բաժներունենք աշխատատեղեր թափուր, բարձր աշխատավարձով, հիմնականում ուզում ենք արական սեռի, միջի 30 տարեկան երիտասարդներ, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, պետական պահպանության վարչությունում եւ ուրեմն ППԾ վստահում պետք է գումարտակում պետք է պետք են այս պահին երիտասարդներ ովքեր ուժեղացված ճարրային մասկ կդարնան եւ դրանով իրենց ներդրումը կունենան երկրի ներքին ներքի անվտանգության ապահովման գործում նորից նշեմ բարձր աշխատավարձը երաշխավորվում է Առաջացած սոցիալ-հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մենք կարող ենք միանալ ամեն շաբաթ օր ժամը 17:15-ին FM 102-ի եւ 3 հաճախականությամբ, ինչպես նաեւ հետևել մեր թողարկումներին առցան ստիրույթում։ Տաղավարում աշխատում է Լիրա Ղալայանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։